Բարի գարնանային երեկոս սիրելի հեռուստադիտողներ։ 3 մարտի 1-ին տրվեց երկար սպասված նոր եթերաշրջանի մեկնարկը։ Նոր ծրագրեր, հեղինակային հաղորդումներ, ուղիղ եթերի, նոր ձևաչափ։ Այսուհետ հաճախ կհանդիպենք։ Ես Ավետ Բադալյանս եւ իմ գործընկերուհի Լիդիա Սահակյանը ջանք ու եռան չենք խնայելու ձեզ չձանձրացնելու եւ արդյունաբեր երեկո պարգեւելու համար։ Դե ինչ մարտի 2-ն է այսօր տարվա 61-րդ օրը։ Ամեն տարի այս օրը աշխարհում նշում են ամենաարտասով որտոներից մեկը՝ լուցկու միջազգային տոնը։ Համաձայնեք, այսօր էլ վերջին դերը չի կատարում այն մեր ամենօրյա կյանքում որպես կրակայրելու ամենահարմար եւ էժան միջոց։ Հնում կրակ վառելը շատ բավականին բարդ գործ էր, այն ստանում էին շփման կամ հարվածելու միջոցով։ Նույնիսկ հրահանի գյուտից հետո կրակ այրելը բավականաչափ ջանքեր եւ որոշակի հմտություններ էր պահանջում։ Միայն դրանից հետո ինչ որ մեկի մտքով անցավ, չորտաշեղի ծայրը թաթախել նախապես հալեցված ծծմբի մեջ։ Այդ ծծմբոց ծայրը պետք է սեղմեին աբեթին եւ այն միանգամից կբոցավառվեր, ինչից նաեւ ամբողջ տաշեղն է սկսում վառվել։ Այդպես հայտնվեց առաջին լուցկին։ Լուցկու կատարելագործման հարցում ամենամեծ առաջընթացն ապահովեց ֆոսֆորի բացահայտումը։ Գերմանացի գիտական Գանկվիցը հասկացավ, որ կարելի է պատրաստել ծծմբի ծածկույթով լուցկու չոփիկներ, որոնք ոցավառվում էին ֆոսֆորի կտորին շփվելիս։ Իսկ դրանք լայն գործածման համար հարմարավետ դարձնելը հնարավոր եղավ, երբ 18-րդ դարում ֆրանսիացի քիմիկոս Բերտոլեն հայտնաբերեց կալիումի քլորիդը։ Այսքանը տոնացույցից, խոստովանեք նույնիսկ չէիք էլ մտածում այս օգտակար ու զարմանալի գյուտի պատմության մասին։ Այո, կարծում եմ բավական է լուցկու մասին, դե ինչ աշխատանքային շաբաթվա 2-րդ օրն է։ Մնացեք մեզ հետ եւ համառոտ, բայց եւ բովանդակալի ծանոթացեք օրվա առաջիկա ծրագրերին։ Նոր եթերաշրջան, նոր ասելիք, նոր անելիքներ։ Մայրաքաղաքը ծրագրի առանցքում Ստեփանակերտի խնդիրներն են ուշադրության կենտրոնում Ստեփանակերտին։ Հաղորդման 3-վա թողարկման կրկնությունը այսօր 16:30-ին։ Նոր եթերաշրջանում Արցախի հանրայինն իր նոր նախագծում անուն առանուն ներկայացնելու է այն հերոսների, սխրանքների պատմությունները, ովքեր հանուն Արցախի անմահացան, եւ նրանց, ովքեր դեռ շարունակում են ապրել ու արարել իրենց ընկերների հիշատակը վառ պահելով։ Կենթանի հերոսների պատմություններ ներկայացնող տեսաշարը մեկնարկեց 3 հերոսապատումներ ծրագրի այսօրվա կրկնությունը բոլոր նրանց համար, ովքեր 3 չեն հասցրել դիտել։ Ինչպես քիչ առաջ նշեցինք, եթերի ձևաչափը որոշակի փոփոխություններ է կրել։ Այսուհետ 17:00-ին դիմանկարային հետաքրքիր կերպարների բացահայտումներ են ձեզ սպասվում։ Բնավորության գծերն ու խառնվածքի յուրահատկությունները, որոնք ձևավորում են մարդու անհատականությունը, կբացահայտենք ձեզ համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը աշխարի ամենաարագ զարգացող ոլորտներից է։ 21-րդ դարը նշանավորվում է տվյալ միջավայրի զարգացմամբ եւ տեղեկատվական տեխնոլոգիաների հասարակության ձևավորմամբ։ Տեղեկատվական հասարակության մաս են կազմում նաեւ մենք։ Դա տեղեկատվական տեխնոլոգիաների մի նոր հասարակություն է, որտեղ բարեկեցությունը կախված է նաև նոր տեղեկատվական գիտելիքների ձեռքբերումից և դրանց ճիշտ օգտագործումից։ IT ոլորտի նորարարություններն ու ուշագրավնորություններն առանձնացրել է մեր գործընկեր Էրիկ Հակոբյանը։ Իսկապես կիբերանվտանգությունը ժամանակակից աշխարհի կարևոր մարտահրավերներից է։ Միջազգային բազմաթիվ կազմակերպություններ մեծ գումարներ են ծախսում տեղեկատվական տեխնոլոգիաների անվտանգության ապահովման համար։ Թե որքանով է Արցախում այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը պաշտպանված կիբերհարձակումներից, նույնպես կպարզի մեր գործընկեր Էրիկ Հակոբյանը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ժամանակակից աշխարհում տարեցտարի նոր թափ է ստանում։ Քչերը կարող են ասել, որ չեն օգտվում սմարթֆոններից, համակարգիչներից։ Հետևաբար առօրյայում մեզ անհրաժեշտ են լինում հավելվածներ, ծրագրեր, որոնք ավելի հեշտ են դարձնում գadgetներից օգտվելու գործընթացը։ Նորվեգիայի Trondheim քաղաքում տեղակայված Eilume Subsea Innovational ընկերությունը նոր ռոբոտ օձ է ստեղծել, որի նպատակն է ծովում խողովակաշարերի վերանորոգումը։ Քանի որ iOS-ի ֆայլային համակարգը փակ է եւ ունի մի շարք սահմանափակումներ, այդ պատճառով iOS-ի սովորական ինտերնետ դիտարկիչները չեն թույլատրում միանգամից բեռնել MP3 ֆայլեր կամ տեսանյութեր։ iOS-ի համար գոյություն ունի հետաքրքիր ու օգտակար լուծում։ Նշեմ, որ այս մեթոդի իմաստն ու օգտակարությունն այն է, որ համակարգիչ պետք չի գալու։ Տեղեկատվության հետ աշխատանքում անթերի ճշգրտությունն ու նյութերի մատուցման կոռեկտիվությունը ժամանակակից լուրերի առավելություններն են։ Օրլարատվականի համառոտ թողարկումը դիտեք այսօր ժամը 18:00-ին։ Անշուշտ կգտնվեն հանրայինի հավատար իմ հեռուստադիտողներ, ովքեր միանում են ալիքին զուտ հեռուստասերիալներ դիտելու համար։ Բացի աչքերը հեռուստանովելի 2-րդ սերիան այսօր մեր եթերում։ Պապի, մեզ ոչ մեկ չի լսում։ Մարդ չկա, մենակ ես ու դու ենք։ Ոչ նկարում են, ոչ կենաց ենք ասում։ Արի ճիշտ ասա էլի։
Ինչն է քեզ տեղ պահում, այ քո ցավը տանեմ, քիչ ես ուզում մեր հետ գաս Ամերիկա, ինչ կլնի որ գաս, չասես հայրենիքը, լավ? Հակոբ միա ձայնի չեցրու։ Ինչ է։ Գևորգիս ձայններ։ Լավ էլի, մեդրեն հիմա Արցախում սահմանի վրա է, ինչ ես։ Հակոբ, Գևորգիս ձայններ։ Մամա! Գևորգ մեռն է մարևիտ, Գևորգ ջան, մամա։ Գևորգ ցավը տանեմ, տղես։ Գևորգ հարցացի մենեմ։ Իմ ապրել ինչի սա պետք է, բաղո։ Չեմ ուզում ապրել։ Լավ էլի, Լևոն ջան, ախպորպես, ստենց մի ասա։ Հազիվ մենք մեզ խապելով մի կերպ ապրում ենք ես ծեր անոցում։ Ինչի համար ապրեմ։ Գրեթե բոլոր սերունդներին բնորոշ է իդեալականացնել իրենց անցյալը։ Ինչքան էլ այն անհետաքրքիր թվա նոր սերունդի համար, կարծում եմ կլինեն մարդիկ, ովքեր սրտի կսկիցով են դիտում իրենց ծնողների, բարեկամների ազնիվ անկեղծ արխիվային տեսանյութերը։ Իզուր չեն ասում, անցյալը ուժ է, և չհարգելով այն, չեն քարգում նաև ապագան։ Անցյալի հուշերը հավաքել է մեր գործընկերուհի Լիլիթ Գասպարյանը։ Տերազմը սկսվեց իր դաժան ու սարսափելի օրենքներով։ Ռազմիդաշտ մեկնեց հայ զինվորը, զինվորի հետ նաև բժիշկը։ Այդպես է եղել մեր բոլոր պատերազմների ժամանակ։ Պատերազմը սկսեց, ռազմական բժշկությունն էլ հետը ձևավորվեց։ Հայ տղամարդը զենք վերցրեց, բժիշկը կաղնեց կողքին։ Կամավորական էր զինվորը, կամավորական էր նաև բժիշկը։ Ժողովուրդը հասկացավ, որ ինքը մենակ է, և մենակ էլ պիտի լուծի իր խնդիրը, և դա առանց զենքի հնարավոր չէ։ Թշնամին վաղուց զինվել էր։ Եվ վճռորոշ այդ պահին Գերագույն խորհրդի նախագահությունն ընդունեց որոշում ստեղծել պաշտպանության պետական կոմիտե, որի նախագահ ընտրվեց Ռոբերտ Քոչարյանը։ Մենք չենք կարող պարտվենք, Ղարաբաղը դժվար է պարտվել, 300 տարի առաջ կռիվ է եղել, միշտ է կռիվ, բայց Ղարաբաղը դժվար է բրա, կարող ամի թեթև հետ նահանջես, բանանց, բայց հետակայն պիտի հաղթանակը տանես, այս երկրում մենք ենք ապրել, մենք էլ պիտի ապրենք։ Արցախի հանրայինը նոր եթերաշրջանում չի մոռացել նաև սելֆի ամաններին։ Այսօրվանից մեկնարկում է նոր նախագիծ՝ «Մեռն ուրիշը» խորագրով ֆլեշմոբ, որը դառնալու է պատանիների և երիտասարդների ինքնադրսևորման և ուսանելի նախաձեռնությունների տարածման արտակ։ Ֆլեշմոբին մասնակցելու համար անհրաժեշտ է առաջինը՝ գեղեցիկ և ուսանելի նախաձեռնություն, երկրորդ՝ սելֆիի գիտակ։ Ինչ պետք է անել։ Սելֆիի ֆորմատով տեսագրել այդ նույն գեղեցիկ և ուսանելի նախաձեռնությունը և ուղարկել մեզ Արցախի հանրային հեռուստատեսություն։ Լավագույն նախաձեռնության, լավագույն սելֆի վարպետին սպասվում եմ ընակնկալ։ Ուրախ ենք, որ Արցախի հանրայինով մեկնարկում է նոր սելֆի նախագիծ «Մեռն ուրիշը»։ Այսօր մենք կներկայանանք մեր Թումանյանում։ Ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վարհակա։ Հազար հազար լուսապայծառ ոգիներով ճառագա։ Ու եկնահաս քո բարձունքին, Արարատի սուրբ լանջին, կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին։ Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղեք, լավուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքը սյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից։ Թումանյանը միշտ արդիական է։ Թումանյանը եւ մեծերինն է եւ փոքրերինը։ Թումանյանը միշտ սիրելի է։ Մեր Թումանյանը ուրիշ է։ Դե իսկ Հարություն Հակոբյանին, ով համացանցում սոցիալական հոլովակներ էր տեղադրում, կճանաչեն շատերը։ Ամիսներ շանրունակ անտառներում հեքիաթային տնակներ կառուցելով, որոշակի փորձ ու պարզունակ հմտություններ ձեռք բերեց և որոշեց կառուցել մեծ բուշկրաֆտ ճամբար, ամենամյա փառատոններ կազմակերպելով ակնկալիքով։ Կառուցման աշխատանքները տեղի են ունենում Ստեփանակերտի հարակից տարածքում, Լուսաձոր գյուղում։ Когда ходите по лесу, будьте осторожны, потому что если волки, шакалы, это еще мелочь, вот это уже не мелочь. Вот он, обсидиановый нож. Нож-мачете. Подарок
из города Мартуни. Հանրապետությունում տեղի ունեցող քաղաքական, տնտեսական, սոցիալական ոլորտներին վերաբերող ամենակարևոր եւ արդյական թարմնորություններին ծանոթացեք օրլրատվականի հիմնական թողարկմանը։ Լիանա Ադամյանի հյուրը այսօր նկարչուհի, Արև Արտ ցուցասրահի հիմնադիր Արև Պետրոսյանն է։ Զրույցը հետպատերազմյան իրականությունում գարնանային գույներ վերագտնելու եւ նորօրյա մարտահրավերների դեմ պայքարելու մասին է։ Էսքիզներ դիտեք այսօր ժամը 20:30-ին։ Իրականում սա ազնիվ պատերազմ չէր, բոլորս են գիտակցում, ես չեմ գտնում, որ մենք պարտություն ենք կրել։ Մենք ուղղակի կարծում եմ, որ շատ մեծ հարված ստացանք հասկանալու, ոտքի կանգնելու, համախմբվելու, վստահ եմ, որ ունենք այդ ուղեղները, վստահ եմ, որ ունենք մենք այդ գենետիկան, որպեսզի կարողանանք ոտքի կանգնել, ուժեղ լինել, եւ միշտ պետք է գիտակցենք, եթե ուզում ենք ունենալ հայրենիք, եւ եթե մենք ուզում ենք հասցե ունենալ, ասելով, որ մենք հայ ենք եւ մեր երկիրն է Հայաստանի Հանրապետությունը, ապա պետք է ամեն ինչ անենք դրա համար այսօր, այսօր եւ ոչ թե վաղը։ Հաջորդ հաղորդաշարը ֆիզիկայի սիրահարների համար է։ Արքիմեդիա ուսուցողական ժամանցային հեռուստատեսային ծրագրում ֆիզիկայի բարդ թվացող բաժինները ներկայացվում են երիտասարդ հաղորդավարի պարզեցված, զվարճալի եւ մատչելի մատուցմամբ։ Հաղորդումը ներառում է տաղավարում իրականացվող ֆիզիկայի տեսարժան փորձեր մանրակրկիտ մեկնաբանությամբ, ինչպես նաեւ նախապես նկարահանված տեսանյութերի, հարցումների եւ փորձերի տեսքով։ Ներկայացվում են ֆիզիկայի գրեթե բոլոր բաժինները, որոնք ուսումնասիրում են դպրոցահասակ երեխաները։ Հաղորդաշարը համեմված է նուրբ հումորով, ու թեև հաղորդման թիրախում պատանի հեռուստադիտողն է, այն անտարբեր չի թողնի նաև մեծահասակներին։ Տեսնեմ, ամբողջ խոհանոցը ծխի մեջ կորած է։ Մտա խոհանոցը, տեսնեմ, թավաս շիկացել է եւ իմ ընթրիկը արդեն վաղուց սևացել է նրա մեջ։ Ես նետվեցի, որպեսզի թավան փրկեմ այդ գազի այրվող բոցկլտացող ճիրաններից, եւ ահա առաջին զոհը։ Ձերք կպտում է տակ մակերեսին, ընտրեմ, դեռ մի քիչ տակ գոլ է, այո։ Ապակու արագ շարժվող մոլեկուլները փոխանցում են իրանց շարժումը մեր մաշկի մոլեկուլների, եւ նյարդային վերջույթները մեզ հաղորդում են, որ այս առարկան տակ է։ Սառնարանի ներսում գտնվում է սառնարանային խցիկը, որի պատերը արտաքին միջավայրից բաժանված են ջերմամեկուսիչ շերտով։ Օդի պաղեցումը կատարվում է օդի եւ գոլորշացուցիչի սառը մակերևույթի միջև ջերմափոխանակման միջոցով։ Ապացուցելու համար, որ քարանձավային մարդուց ավելի բարձր ինտելեկտի տեր մարդ ենք, փորձենք կրակ ստանալ ամենահին մեթոդով։ Սա հեսա գվարդի։ Ոբա։ Այո, ես կրակի տիրակալն եմ։ Իրականում սա հասարակ քիմիական փորձ է, սա ֆիզիկայի հետ այդքան էլ կապ չունի, բայց դե համենայն դեպս մեր պարտքներ ձեզ ցույց տալ, թե ինչպես պետք է ստանալ կրակ վայրի պայմաններում։ Ես ուզում եմ լցնեմ այս հեղուկազորդը քո ձեռքի վրա։ Ինչ։ Ոչ, ես պատրաստ չեմ, որ իմ ձեռքը փշրվի այս վարդի եւ այն խողովակին մնչեմ։ Հավաստիացնեմ ձեռքին առաջինից։ Հավաստիացնում եմ, ոչինչ չի լինի։ Լից տեսնենք։ Խնդրեմ։ Ահա, մի արա։ Մի արա։ Ոչինչ չեղավ։